Ես հենց հիմա կապ եմ հաստատում ակադեմիկոս Թուրքագետ Ռումեն Սաֆրասյանի հետ, նրան շատ կարևոր մի շարք հարցեր տալու համար։ Պարոն Սաֆրասյան, դուք ինձ լսում եք։ Այո, լսում եմ։ Շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք միացաք, պարոն Սաֆրասյան։ Գանք վերջին շրջանում հայ-թուրքական, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վերաբերող հարցերին։ Թայիպ Էրդողանի մամուլի խոսնակներ չակերտներ բացել, ասել էր, որ տեխնիկական խմբերն են հանդիպել սահմանին, ոչ պաշտոնական տեղեկություններով նաև հաց են կիսել, միասին նստել են, քննարկել են, թե ինչ է տեղի ունենալու և ինչպես է տեղի ունենալու հայ-թուրքական սահմանի բացմանը, և գնահատել էր գործընթացների դրական միտումը։ Արդյոք սա իրականում դրական միտում է, թե պարզապես հայտարարություններ են կրկին Եվրոպային և աշխարհին ցույց տալու, թե ինչ բարի և կամեցող է Թուրքիան ինքնին իր քաղաքականության մեջ արտաքին։ Ես կարծում եմ, որ երկու հանգամանքն էլ գոյություն ունեն, այո, սա իրական միտում է, իրական գործընթաց է, որ տեղի ունենում շատ դանդաղ, դա մեկ, բայց նաև երկրորդ հանգամանքը կա, թուրքական դիվանագիտությունը, ինչպես միշտ, փորձում է օգտագործել այն միտումները, որոնք իրականության մեջ տեղի են ունենում, իր ռենոմեն, իր հեղինակությունը աշխարհում, արևմուտքի աչքերում բարձրացնելու համար։ Պաստորեն այս երկու միտումներ կան, բայց ամենակարևորը, որ մենք տեսնում ենք, որ փոքր քայլերով դանդաղ, բայց հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը գնում է առաջ, սա իմ եզրակացությունն է, բայց դրա հետևում պետք է մենք փորձենք հասկանալ, թե ինչ թաքնված երևույթներ կան։ Առաջինը դուք ինչպես նշեցիք, այո, կա այստեղ ռիսկեր, ռիսկերը պետք է կառավարել, դա ակնհայտ է, բայց նաև ես կարծում եմ, որ ըստ էության այս գործընթացը տեղի ունենում թուրքական կողմի ծրագրերին համապատասխան, այսինքն ծրագիրը թուրքական կողմի, որքան որ ես հասկանում, հետևյալն է. Հայաստանի հետ մտնելով բանակցային գործընթացի մեջ և ըստ էության ձգձգելով այդ գործընթացը, փոքր քայլերով գնալ առաջ և մի կողմից աշխարհին ցույց տալ, որ Թուրքիան տրամադրված է դրականորեն Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման առումով, բայց նաև լրացուցիչ հնարավորություն ստանալ Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար, համադրելով այդ ճնշումը Ադրբեջանի ճնշման հետ։ Իմ ընկալմամբ տեղի ունենում աշխատանքի բաժանում, մի կողմից տեսեք, Ադրբեջանը ճնշում է գործադրում Հայաստանի վրա անվերջ սահմանի երկայնքով հայ-ադրբեջանական, իրականացնելով տարբեր տեսակի ագրեսիվ գործողություններ, ներսկուզումներ, սադրանքներ, մյուս կողմից Թուրքիան ավելի չակերտավոր, կարող ենք ասել, քաղաքակիրթ դիվանագիտական միջոցներով է Հայաստանի վրա ճնշում գործադրում, բանակցային գործընթացի մեջ մտնելով, բանակցային գործընթացը դանդաղեցնելով և միաժամանակ հայտարարելով այդ բանակցային գործընթացը կապված է Ադրբեջանի և Հայաստանի միջև տեղի ունեցող բանակցային գործընթացից և այլն։ Այսինքն, այս երկու կողմից փորձում են այդ տանդեմի ներկայացուցիչները, Թուրքիան և Ադրբեջանը, Հայաստանի վրա ճնշում գործադրել։ Իմ պատկերացումը այս դրվագի մասին մեր տարածաշրջանային զարգացումների այդ է։ Պարոն Սաֆրասյան, Հայաստանում խոսում էին նաև այն մասին, որոշ շրջանակներ, որոշ փորձագետներ, որ իրականում ահա տեսեք Ադրբեջանի ազդեցությունը Թուրքիայի վրա թուլացել է և Թուրքիան կարծես որոշակյորեն ազատություն է ստացել ի վերջո կարգավորել հարաբերությունները, և քանի որ կա ամերիկյան միջնորդություն է սարցում և ամերիկյան ճնշումը որոշակյորեն, Թուրքիան ևս ցանկություն ունի, որքան հնարավոր է արագ որոշակի լուծումներ ցույց տալու։ Արդյոք թուլացել է այդ ազդեցությունը, Բաքվի ազդեցությունը Անկարայի վրա հայկական հարցերում, թե սա կրկին տպավորություն է։ Ես այլ մոտեցում ունեմ, իմ մոտեցումը հետևյալն է, որ ոչ թե Ադրբեջանն է ազդում Թուրքիայի վրա, այլ Թուրքիան է օգտագործում Ադրբեջանի գործոնը իր նպատակները իրականացնելու համար։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ
վերջին շրջանում ընկալվում է շատերի կողմից, այդ թվում նաև իմ կողմից, որ Թուրքիայի վրա ճնշումը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ուժեղացել է, մասնավորապես Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու առումով։ Ես սա նույնիսկ ճնշում չէի անվանի, այլ կանվանեի թուրք-ամերիկյան հարաբերությունների ներկափուլի առանձնահատկություն, երբ Թուրքիան շահագրգռված լինելով ստանալ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, օրինակ F-16 այդ մոդեռնիզացիայի ենթարկված կործանիչները, շահագրգռված լինելով Ամերիկայի Միացյալ Նահանգների օժանդակությունը ունենալ իր ներքին խնդիրները լուծելու առումով, տնտեսական, եսի նկատի ունեմ, Ամերիկայի հաշվի առնելով նաև, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները բավական մեծ ազդեցություն ունի Թուրքիայում որպես ներքին քաղաքական գործում, կապ ունենալով թուրքական էլիտայի տարբեր խմբավորումների հետ, կամ էլ լուծելով կոնկրետ հարցեր կապված օրինակ Սիրիայի հետ, թուրքական կողմը շահագրգռված է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ունենա ներկապուլում, այսպես ավելի, իհարկե հարաբերությունները ռազմավարական առումով երկուսի միջև սերտ են, այս ներկապուլում շահագրգռված է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ երկխոսությունը ավելի խորը լինի, Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց հերթին շահագրգռվածություն ունեն Թուրքիայի հետ հարաբերություններում, այս երկխոսությունը խորացնելու, կապված է Թուրքիայի քաղաքականության հետ, ռուս-ուկրաինական ճգնաժամի հետ կապված, Թուրքիայի դերի հետ Սիրիայում, Մերձավոր Արևելքում, Լևանտում, այսինքն արևելյան միջերկրական ծովի շրջանում թուրք հունական հարաբերությունների հետական սրման հետ եւ այլն։ Եվ այս երկու երկրների միջև քննարկումները եւ երևացող եւ չերևացող տարբեր խողովակներով բավական ինտենսիվ են, եւ այդ ընդհանուր քննարկումների շրջանակներում Ամերիկայի Միացյալ Նահանգները դնում են նաեւ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման խնդիրը, ես կարծում եմ, եւ սրանով է պայմանավորված, այդ գործոնով, ամերիկյան գործոնով է պայմանավորված այն հանգամանքը, որ Թուրքիան չնայած դանդաղ, բայց դրական քայլեր, չնայած փոքր քայլեր, բայց փոքր քայլեր անում են հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ Հայաստանի հետ։ Եվ երբ որ ես սկզբում ասացի, որ թուրքական դիվանագիտությունը փորձում է արևմուտքին ներկայացնել, որ ինքը դրականորեն է տրամադրված այս հարցում, հենց նկատի ունեի առաջին հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որովհետև ես կարծում եմ, որ միակ երկիրը արևմտյան, որ կարող է Թուրքիայի վրա ազդեցություն ունենալ եւ բավական այսպես հստակ ազդեցություն, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, եւ կախվածությունը Թուրքիայի Ամերիկայի Միացյալ Նահանգների շատ մեծ է, դրա համար է հենց թուրքական դիվանագիտությունը օգտագործում այդ գործընթացը իր իմիջը ամերիկացիների աչքում բացասնելու համար։ Մյուս կողմից ես, ինչպես ասեցի, կարծում եմ, որ Թուրքիան ոչ թե կախված է Ադրբեջանից, այլ օգտագործում է Ադրբեջանը իր նպատակների համար, օրինակ բանակցային գործընթացում Հայաստանի հետ Ամերիկայի աչքերում, այսպես իր իմիջը բարձրացնելու համար կարող է դա օգտագործել, եւ ես չեմ բացառում, որ թուրք-ամերիկյան բանակցային գործընթացում, որը շատ դեպքերում մեզ համար անտեսանելի է, բայց ընկալելի է, նաեւ քննարկվում են հայ-ադրբեջանական բանակցային գործընթացի առանձնահատկությունները, եւ այս առումով Թուրքիան նույնպես հնարավորություն ունի իր նշանակությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների համար բարձրացնելու եւ փոխարեն ինչ որ զիջում ստանալու Ամերիկայի Միացյալ Նահանգների, բացատրել իմ միտքը, ես կարծում եմ, սա վերլուծությունների արդյունք է, որ Թուրքիան կարող է հանդես գալ թուրք-ամերիկյան այդ բանակցություններում, հետեւյալ այսպես թեզով, որ մենք շահագրգռված ենք, որ ոչ միայն հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվեն, այլ նաեւ հայ-ադրբեջանական, եւ կարող են նրանք առաջարկեն ամերիկացիներին որոշակի ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, ճնշում ճակետների մեջ, որ Ադրբեջանը ավելի զուսպ
քաղաքականություն վարի կապված հայ-ադրբեջանական սահմանի հետ, կապված ռազմագերիների հետ, կապված այն հանգամանքի հետ, որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի ինքնիշխան տարածքի մի հատված, եւ փոխարենամ Ամերիկայից Թուրքիան կպահանջի ինչ-որ զիջումներ այն խնդիրներում, որտեղ ինքը ունի շահագրգռվածությունը. Ես չեմ բացառում, որ այս հանգամանքը նույնպես գույություն ունի թուրք-ամերիկյան հարաբերություններում երկխոսությունում ներկապվելու. Այսինքն, ինչպես միշտ, Թուրքիան ստեղծելու է ոչնչից դիվանագիտական արժեք ներկայացնող ապրանք և սկսելու է վաճառել բոլոր հնարավոր կողմերի վրա, հա? Շատ լավ բնութագրեցի, այո, այո. Պարոն Սովսեսյան, ամերիկյան կողմին քննարկեցինք, հիմա կցանկանայի ձեր կարծիքը լսել նաև Ռուսաստանի գործոնի մասին, արդեն հայ-թուրքական հարաբերություններում, որտեվ երբ որ խոսքը գնում էր հայ-թուրքական սահմանի բացման մասին երրորդ երկրների քաղաքացիների համար, Հայաստանում շատ ակտիվ քննարկվեց այն թեզը, որ ահա, սա Մոսկվա եւ Անկարա առանցքում ձեռքբերված պայմանավորվածություն է, Մոսկվան, Թուրքիան եւ Ռուսաստանը որոշել են այդ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշարժապակման անվան տակ բացել հայ-թուրքական սահմանը, որպեսզի ռուսները հեշտությամբ կարողանան օգտվել։ Հիմա ինչու է որոշում կայացվում նախ եւ առաջ երրորդ երկրների քաղաքացիների համար բացել այս սահմանը, ովքեր են լինելու են մարդիկ, ովքեր օգտվելու են եւ որքանով է արդեն Ռուսաստանի ազդեցությունը հարցի վրա, կա այն թե չկա։ Մեկ այլ թեզը կա, որ տևական ժամանակ քննարկվում է, որ Ռուսաստանին երբեք պետք չի, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները առհասարակ լավանան, որովհետեւ եթե լավանան, ապա Ռուսաստանը ստիպված է լինելու իր զորքը դուրս բերել Հայաստանից, որտեւ ինչ-ինչ հայտնի թեզերի ներքո է Հայաստանում շարունակում մնալ, որ եթե ռուսները գնան, թուրքերը մեզ կկոտորեն, որտ ինչ կոնֆիգուրացիայով է Ռուսաստանը տեղավորվում Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Ես կարծում եմ, պետք է մենք ժամանակահատվածը պարզենք, եթե խոսքը վերաբերում է անցյալ ժամանակներին, անցյալ տասնամյակներին եւ տեղեր ունենում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանակցային գործընթաց, այն ժամանակ ես կարծում եմ, Ռուսաստանը իսկապես շահագրգռված չէ, որ հարաբերությունները կարգավորվեն, այն հանգամանքների ելնելով, որ դուք նշեցիք, բայց ներկայումս իմ ընկալմամբ փոխվել է իրադրությունը, եւ Ռուսաստանի քաղաքականությունը ավելի այսպես կշռադատված, դիվանագիտական, ավելի այսպես հիմնավորումներ ունի։ Դրանք հետևյալն են, որ Ռուսաստանը ներգրաված լինելով ուկրաինական ճգնաժամի մեջ շահագրգռված չէ, որ հարավային Կովկասում տեղի ունենան այնպիսի գործընթացներ, որոնք կարող են ստիպել իրեն, որ ինքը ինչ-որ մի ձևի արձագանքի։ Նրա համար, Ռուսաստանի համար հիմա կարևոր է, որ հարավային Կովկասը հանդես գա որպես հանգիստ տարածաշրջան, համատաղար, որ իրենի չպահանջի որոշակի գործողություններ արձագանք։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ ռուս-թուրքական հարաբերություններում որոշակի կոնսենսուս կա, որոշակի նույնատիպ մոտեցում կա, այն առումով, որ Ռուսաստանը շահագրգռված է, որ Թուրքիայի հարաբերությունները Հայաստանի հետ լինեն ավելի այսպես կանխատեսելի, լինեն իրենց համար, ռուսների համար ավելի կանխատեսելի, եւ այս առումով իհարկե ես գտնում եմ, որ Ռուսաստանը շահագրգռված է, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվեն։ Չեմ կարծում, որ իրականում Թուրքիան հնարավորություն է փնտրում Ռուսաստանի հետ ուղղակի այսպես կապ հաստատել, դա վտանգավոր կլինի Թուրքիայի համար, կլինի դա այնպիսի քայլ, որ մեծ ճնշում կենթադրի Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, իսկ ներկապվում ես կարծում եմ Թուրքիան դրան պատրաստ չի, այնպես որ Ռուսաստանի գործոնը այս փուլում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ավելի այսպես դրական նետրալ է, չի Ռուսաստանը առանձնապես շահագրգռվածություն և ակտիվություն ցուցաբերում
ներազդելով, փորձելով ներազդել Հայաստանի վրա որպես իդաշնակցի այս գործընթացում, ինքը հեռվից դիտարկում է. Նույնիսկ չպետք է մոռանալ, որ երբ նոր էր սկսում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այս գործընթացը, վերջին գործընթացը, Հայաստանը պաշտոնապես դիմել էր Ռուսաստանին, որ Ռուսաստանը ստանձնի միջնորդի դեր, և Ռուսաստանը համաձայնվել էր. Ես կարծում եմ, դա համաձայնեցված է եղել և Հայաստանի դիմումը, և Ռուսաստանի դրական պատասխանը հայ-ռուսական բանակցությունների ընթացքում, բայց Թուրքիան դեմ եղավ, դրա համար Ռուսաստանը միջնորդի դեր չստանձնեց ուղղակի. Առաջին հանդիպումները, որքան ես հիշում եմ, Մոսկվայում էին տեղի ունենում, բայց դա ուղղակի բանակցությունների վայրն էր. Այնպես որ Ռուսաստանը տվյալ դեպքում ես կարծում եմ ավելի այսպես նետրալ դրական մոտեցումով, նետրալ մոտեցումով այս խնդիրը դիտարկում է. Հետագայում ես չեմ բացառում, որ Ռուսաստանին համար ավելի ձեռնտու կլինի, որ Թուրքիայի հետ կապ հաստատի, ասենք Ադրբեջանի ցամաքային ինտերեսներն են Ադրբեջանի և Հայաստանի վրայով, որտեղ Հայաստանը փակ է ըստ էության, բայց ես չեմ կարծում, որ ներկապորում դա ռուսական դիվանագիտության համար այսպես առաջնային խնդիր է, ոչ։ Եվ ամենավերջում, պարոն Սարգսյան, ով է խոշոր հաշվով դեմ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների որոշակի կարգավորմանը, դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը, կա դրա մեջ ներքաղաքական կոմպոնենտ, թե բացառապես արտաքին քաղաքական եւ կապված է Ադրբեջանի հետ, գուցե նաեւ Իրանի հետ, ով է առհասարակ դրան դեմ։ Շատ լավ հարց եք տալիս, գիտեք, դրա դեմ այսպես գործող էկտերներից քաղաքական ես չեմ կարծում, որ լինեն որևիցե այսպես շատ քիչ քաղաքական ուժեր, որոնք դրան դեմ են։ Բոլորն էլ հասկանում են, որ Հայաստանի համար կարևոր նշանակություն ունի ԱՊԱ շրջափակումը, եւ մեր 4 հարևաններից 2-ը մեզ շրջափակում են, եթե հնարավոր լինի գոնե այդ 2-ից 1-ի հետ ԱՊԱ շրջափակման հասնել, դա իհարկե կարևոր է, իհարկե ռիսկերը հաշվի առնելով, կառավարելով եւ այլն։ Ես կարծում եմ, որ խոսքը գնում է այ հիմա որ տեղի ունենում հայ թուրքական բանակցություններ ապաշրջափակման, Հայաստանի ապաշրջափակման վերաբերյալ հարաբերություններ հաստատման եւ սահմանվածման, դա ունի ոչ միայն տարածաշրջանային, այլ նաեւ ավելի տարածաշրջանից ավելի բարձր նշանակություն, գլոբալ նշանակություն, որովհետեւ ըստ էության դրանով ճանապարհ է բացվում հարավային Կովկասը ավելի խոր ինտեգրելու համաշխարհային տարբեր համակարգերի մեջ։ Իսկ իմ ընկալմամբ դա է միտումը համաշխարհային գլոբալ քաղաքականության, այն տարածաշրջանները, որոնք դեռևս լրիվ չեն ինտեգրված համաշխարհային տարբեր համակարգերի մեջ, դրանք պետք է ինտեգրվեն, ճանապարհը բացվի այդ տարածաշրջանների և աշխարհի միջև։ Եվ դրա համար հայ-թուրքական բանակցությունները, որոնք նպատակ ունեն վերջիվերջո նաեւ Թուրքիան իհարկե ամենք այդ փորձում դոտում է, փորձում է դրա համար դրանից երկուտները քաղել, որ ինչի մասին մենք խոսեցինք, դա պարզ է, բայց ընդհանուր առմամբ այս գործընթացով դրականորեն են այս գործընթացը ընկալում, ես կարծում եմ, բոլոր այն քաղաքական ուժերը մեր երկրից դուրս և երկրները, ուժի կենտրոնները, որոնք գոյություն ունեն մեր տարածաշրջանում, որովհետև դրանով իսկ ճանապարհ է բացում տարածաշրջանը ավելի սերտորեն կապել աշխարհի հետ, իսկ դա կբերի տարածաշրջանի համար կարևոր զարգացումների։ Գիտեք, ես մի հանգամանքի վրա եմ ուզում կանգ առնել, որը մեզանում ցավոք սրտի քիչ է քննարկում, եթե մի պահ պատկերացնենք, որ մեր տարածաշրջանում հարավային Կովկասում բոլոր հակամարտությունները լուծվել են, հարաբերությունները բոլոր երկրների միջև և ապա տարածաշրջանային ուժի կենտրոնների միջև նորմալացել են և այլն, այդ պայմաններում Հայաստանի համար կսկսվի մի դարաշրջան, երբ մենք կարող ենք մեր աշխարհագրական դիրքը օգտագործել իշահ մեզ, որ մենք ունենք հիմա բավական ծանր
աշխարհագրական դիրք, աշխարհակաղակական դիրք, որտեղ ունենք երկ դեպիտով 4 հարևանների 2-ը մեծ շրջափակում են։ Եվ եթե բոլոր այդ խնդիրները լուծվեն, այսինքն ապա շրջափակման խնդիրները լուծվեն, ապա մենք նույնիսկ չունենալով երկ դեպիտով, բայց օգտագործելով մեր աշխարհագրական դիրքը հարավային Կովկասում որպես կենտրոնական տեղություն, կարող են դրանից բազմաթիվ օգուտներ ստանալ։ Այսինքն վերջիվերջո, այսպես ռազմավարական ստրատեգիական առումով Հայաստանը շահագրգռված պետք է լինի, որ տարածաշրջանը ապա շրջափակվի, տարածաշրջանում հակամարտությունները խաղաղ ձևով լուծվեն և տարածաշրջանը սկսի ավելի խոր ինտեգրվել համաշխարհային համակարգի մեջ։ Այդ դեպքում մենք կստանանք այն առավելությունները, որոնք հիմա դեռևս չենք էլ նույնիսկ պատկերացնում։ Դե դա կատարյալ տարբերակն է, առնվազն մի տերույթում կա այս տարածաշրջանում, որ դրան դեմ է և դա Ադրբեջանն է, այնպես որ առաջին հերթին պիտի երևի չեզոքացնենք Ադրբեջանը, որ կարողանանք խաղաղ ապրել։ Պարոն Սաֆրեստյան, ինչպես միշտ, անչափ հետաքրքիր զրույց էր, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք, ինձ համար միշտ պատիվ է ձեզ հետ զրուցելը, հույս ունեմ դեռ հնարավորություն կունենանք զրուցելու առաջինի ուղիղ եթերում, առայժմ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել թուրքագետ ակադեմիկոս Ռումեն Սաֆրեստյանի հետ.